nistere amelus tartanjatsogh patgamavorner teselek. Artahet nistere arek bavakanum. Բայց դա թաբելը խոսում է մի բանի մասին, որ հրապարակայնության, թափանցիկության լրջագույն խնդիր կա, որովհետև չզեկուցվող հարցերի գերակշիռ մասը նողամասային նպատակային նշանակության փոփոխություններ են, որի հետևից գնում ես, ասես Բաղրամյան փողոցի վրա Ալեն Սիմոնյանի քաղաքային ըստ մամուլում շրջանառվող լուրերի բարձրակի շինկտվություն են տվել, այնինչ է տարածքով մետրո է անցնում, հարց է շերխի շեշմակայունությունը, ուտել շարունակ, էլ մեկը կանադայից է փախել եկել ստեղ. Ինչ եք խուսափում այդ խնդիրների բարձրաձայնումից, որտեղ է տանցի ձեր փոշախկապված են, դա էլ կոչվում է քաղաքական կոռուպցիա, ու երևացի դիմանա ինչի չի զեկուցվում. Ոչ. Պարոն Գալջյան, մեր խմբակցության անունից Նուարդ Վարդանյան է ելույթ ունեցել, Գյուարդ. Բարեցես, ես ստեղ մի բանը ես կդնամ էր լսելու համար։ Այս գործողությունները սենց ձևով որովոր արվում է, անթույլատրելի է, տարատեսակ մեթոդաբանություն կա, կարելի էր հանել ամեն երրորդ ծառը, մենք չենք պահում այս ծառերը, որովհետև այդ ծառը դառնում է պատճառ տարածքում գտնվող ծառերի ախտարման համար։ Կարելի էր հանել ամեն երրորդ ծառը, որովհետև Արգենիս խոսքը մաշտոցի կուրակին է, Արգենիս հատը, վայ, չի կարելի։ Կարում եք երկու տարբեր խոսակցություն։ Չի կարելի, տիկին պատճառ։ Առաջինը մաշտոցի կուրակում հատված ծառերի մասին ամուսակցությունը դուք տանում եք։ Դուք ձայնից զրկվում եք, տիկին Վարդանյան, դուք առհասարակ ձայնից զրկվում եք, երկրորդ անգամ կոպտորեն խախտել կանոնակարգը, դուք ձեր իրավունքը ունեք, դուք խոսել եք, 2020 թվականին էլ եք խոսել, հիմա էլ եք անդադար խոսել, բոլոր հնարավոր հարթակներում, իր 180 աստիճան հակասելով, ընդամենը մարդիկ ուզում են ցույց դնել, թե դուք ինչ եք խոսել ու ինչ եք խոսում հիմա, այնքան ցավոտ է դա, ու այնքան դժվար ենք ալելիա, որ չեք կարող չընդհատել, արդեն երկրորդ անգամ, որ բացարձակ ուրեմն լրեք և լսեք ձեր իսկ խոսքը 2020 թվականին և հիմա տիկին Վարդանյան, ու բավ է մանիպուլացնեք ու սուտ խոսեք։ Վերջ, շարունակեք տիկին Վարդանյան։ Կարելի է, ես մոտենամ ամբյան։ Մի խանգ արեք։ Ինչ ենք մենք հատել։ Բոլորս ձեզ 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 տիկին Վարդանյան, խնդրեմ։ Գիտեք, դուք լինելով բժիշկ, տիկին Վարդանյան, ես կարծում եմ, քանի որ մենք կոլեգաներ ենք, ներեցեք, ես ոչ ոք ինչ չի ընդհատում, քանի որ մենք կոլեգաներ ենք, ես վստահ եմ, որ ձեր կրթությունը ձեզ թույլ կտա երկու բան հստակ հիշել հոգեբանությունից, մեկը դա անձի երկվություն, կարծեմ երկվատություն, այո։ Բժիշկ, երևի դուք խնդիր ունեք, բայց դա մեղադրելու չի, և երկրորդը, երբ մարդը առհասարակ որևէ բան սխալ է անում, և դիմացինը փորձում է այդ սխալը նրան ասել, մարդու մոտ առաջանում է առաջ ռեակցիան, դա ագրեսիան է։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա ագրեսիվ է ձեր ռեակցիան, բնական է, բայց ես ուզում եմ, որ դուք իմ ելույթը չխանգարեք, որովհետև ես ամենևին, երբ դուք խոսում եք, չեմ խանգարում ձեզ, և ոչ ոք չի խանգարում, և թույլ տաք, որ երևանցին ծանոթանա ձեր երկու անձերի հետ։ Արվան համար, թեղիները մեր տեղյանական աշունն էին, վենդրոլոգները դրա համար էին առել տենց, Թամանյանի արձանի դիմաց տեղյանական աշունն էր, որը տևում էր երկու ամիս, նա կժամանակի ընթացքում ոլոր տեղիները, և դա վերաբերում թեղիները, դա վերաբերում ոչ թե մենակ պուրակում, մենք հեռացնել ենք ամբողջ քաղաքում, թեղին միավոր զանգվածի բանով, եթե մենք նայենք, ամենաուժեղ ծառատեսակն է, և այսօր մենք ամբողջ քաղաքում ունենք մի հատ խնդիր, որը ունի երկու սկզբնապատճառ, առաջինը, որ թեղիները սպառել են իրենց կենսունակության տարիք, թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու
մի կողմից մեր այդ շոփիմ հական պայմաններին թեղին, որի կյանքի տևողությունը քաղաքային պայմաններում ընդամենը 40-ից 50 տարի է, եւ հետո փոխարինում ենք թանկարժեք ծառատեսակներով, թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու մի կողմից մեր այդ շոփիմ հական պայմաններին, որոնք կարող են աճել միայն միկրոկլիմայական նորմալ. Լավ, ես չեմ ուզում ծանրաբեռնել, վստահ եմ, որ երևանցիները շատ լավ հիշողությունն են եւ երկար խնդրում եմ Տիկին Մարտիրյան, մի խանգարեք։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նաեւ անդրադառնալ Մայր Հայաստան ուսակցության որոշ անդամների անընդհատ ելույթներին։ Ամիսներ շարունակ լուրը այստեղ նստած հանդուրժում եմ ինչ-որ բարբաջանքներ, այդ բարբաջանքը ես հարց ունեմ ձեզ։ Պարոնայք, դուք հայրու մեջ, ձեր աչքերի մեջ նայելուց եւ այստեղ խոսելուց եւ կենացների սեղաններին խոսելուց Արցախի մասին, վերհիշում եք ո՞նց եք Արցախին վերաբերվել, կամ ձեր քաղաքական հայրերը ո՞նց են վերաբերվել։ Շնորհակալություն, Համալյանի ուլավարտվեց, Համալյանի Արցախի արչև հացլիներ են, ոչ թե թեղիներ, Տիկին Վարդանյան, Տիկին Տեր Մինասյան, մի ընդհատեք, ավարտական ելույթ,